Արմատներում նորից տաք վառարանի շուրջ թեժ քննարկումների երեկո է։ Թեման ինքնին ենթադրել է տալիս, որ այդպես էլ պիտի լիներ։ Կրթություն, հանրակրթությունից, բարձրագույն կրթությունից մինչև մասնագիտական կողմնորոշման ցուցիչներ, բազում ենթահարցեր ու վերլուծություններ, ամենը ոլորտի գլխավոր պատասխանատուի հանգամանալից բացատրություններով։ Համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախյան ներկայացուցչությունը դիսկուսների շարք է սկսել երկրի զարգացման համար կարևորագույն թեմայի շուրջ և անդրանիկ հանդիպմանը հրավիրել կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանին։ Բարեփոխումների առանցքում Արցախը ինչ շեշտ է դրել և ինչ եղանակներով է մտադիր հասնել առավելագույնին, ողջ երեկոյի կարմիր թելն էր։ Մի քանի շեշտ առանձնացրել ենք մեր ռեպորտաժի մեջ։ Այսօր 21-րդ դարում այս սրընթաց փոփոխվող աշխարհում գիտելիքը դարձել է հիմնական ռեսուրսը եւ հիմնական շարժիչ ուժը տնտեսությունների։ Հանրապետությունով 216 դպրոց, 4 համալսարան եւ բազում կրթական ծրագրեր ու նպատակներ, որոնք պետք է մոտիվացնեն նոր սերնդին։ Երկրի զարգացումն ու ժամանակակից աշխարհի մարտահրավերներին դիմագրավելն այսօր կապված է միմիայն կրթության հետ։ Աշխարհում, որտեղ այսօր երկրները մրցում են արհեստական ինտելեկտ ստեղծելու ասպարեզում, չեն կարող պարզապես այսպես հանգիստ դիտորդի կարգավիճակում մնալ եւ պիտի համապատասխան քայլեր ձեռնարկեն։ Մենք մասն ենք աշխարհի եւ մենք էլ ունենք քայլերի մեր ստրատեգիան։ Իհարկե, այն ամփոփված է Բոլոնյան միջազգային համակարգով, որոշ առանձնահատկությունների հաշվառմամբ։ Այսօր աշակերտն ու ուսանողը պետք է հասկանան, որ մասնագիտության ընտրության հարցում ցանկությունը պիտի զուգորդեն երկրի պահանջներին։ Կրթությունը չի կարող կտրված լինել ընդհանուր զարգացումից, տնտեսությունից, եւ պիտի մենք հնարավորինս փորձենք համապատասխանեցնել կրթությունը մեր երկրի պահանջներին, մեր տնտեսության պահանջներին։ Ստացվում է այնպես, որ գնում են նույն, ասենք, իրավաբանական, ֆինանսներ, չգիտեմ, տարբեր մասնագիտություններ են ընտրում, ու հետո չգիտեն ինչ անեն իրենց ստացած գիտելիքները, որովհետև այդքան պահանջարկ մենք չունենք։ Հետաքրքրականն այն էր, որ Նարինե Աղաբալյանը համակարգում խնդիրների լուծման ոչ ստանդարտ ու ոչ ֆորմալ եղանակների կողմնակից է։ Նախարարն ինքը փորձարարական մի շարք ծրագրեր է մշակում, որոնց արդյունքները միմիայն ժամանակի մեջ են երևակվելու։ Միակ բանը, որ սահմաններ չի ճանաչում, դա մարդու երևակայությունն է։ Յուրաքանչյուրը կարող է ստեղծել նաև իր գործը, իր մտահղացումը իրականացնել։ Բայց որպեսզի դա հնարավոր լինի անել, մենք պիտի սովորեցնենք մեր երեխաներին ստեղծագործաբար մտածել։ Պիտի սովորեցնենք ինքնուրույն աշխատել, պիտի տանք այնպիսի գործիքներ, որոնք իրենք կարողանան հետո օգտագործեն։ Այսօր միայն դասագրքի գիտելիքներ հաղորդելը բավարար չի։ Մենք չգիտենք ինչպիսի գիտելիքներ են անհրաժեշտ լինելու 5 տարի հետո կամ 10 տարի հետո, բայց մենք պիտի կարողանանք տիրապետել այն գործիքներին, որոնց շնորհիվ մենք կարողանալու ենք շարունակական կրթության միջոցով ստանալ անհրաժեշտ գիտելիքները կոնկրետ ժամանակաշրջանում, կոնկրետ վայրում։ Արցախի հանրապետությունը չճանաչված երկիր է, բայց եւ չի դադարում ուղիներ փնտրել գործակցության։ Այս իմաստով հաջողվածներից է Ֆրանսիայի հետ բարեկամությունը, 10-ից ավելի հռչակագրեր Արցախի տարբեր քաղաքների հետ, որոնք թույլ են տալիս համագործակցել տարբեր ոլորտներում եւ առավելապես հումանիտար։ Կրթությունը դրանցից մեկն է։ Այդ հուշագրերի շրջանակներում կարելի է շատ համագործակցության շատ ծրագրեր իրականացնել եւ նաեւ օգտվել այդ բարեկամությունից, լավագույն փորձը բերել Ֆրանսիայից, բայց ակտիվ գործընթաց տեղի չի ունեցել, որովհետև չկան այդ նախաձեռնությունները։ Իսկ նախաձեռնություններ անելու համար պետք է նաև երիտասարդներ, ովքեր որ կտիրապետեն լեզվին, ովքեր կունենան ստեղծագործական միտք, ովքեր կարողանան տեսնել այդ համագործակցության եզրերը եւ կկարողանան մշակել նախագծեր ու ներկայացնել։ Ֆրանսիա-Արցախ բարեկամության լավագույն կրթական արդյունքը Շուշիի Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանն է, որը մասնագիտացման եվրոպական դարբնոց է։ Նմանատիպ հաստատություններ նաև այդուր են նախատեսվում, քանզի երկրում զարգացող ենթակառուցվածքները թելադրում է մասնագետների պահանջարկը։ Մենք մտադիր ենք ավելացնել նմանատիպ հաստատությունները եւ մասնավորապես նախատեսում ենք առաջիկա 2-3 տարում հիմնովին վերակառուցել եւ հիմնանորոգել թե Ստեփանակերտի արհեստագործական ուսումնարանը եւ թե Մարտունու արհեստագործական ուսումնարանը։ Ինչու՞ չէ նաեւ կրթական մակարդակը բարձրացնել եւ նաեւ տալ միջին մասնագիտական հաստատության կարգավիճակ եւ կարողանալ մասնագետներ պատրաստել տարբեր ոլորտների համար։
Նախարարի հետ հանդիպումը հարց ու պատասխանի ձևաչափով էր։ Առաջինն ու կարծում ենք շատ խնդրահարույց հարցադրումով երեկոյի կազմակերպիչն է հանդես եկել։ Կամ գալիս են սովետից, ամենայն հարգանքով, այսինքն գիտելիքի բանի նկատմամբ հարց չունեմ, բայց տարիքային առումով, հա, ու կրթական մոդելով, որ իրանք սովորացնում են։ Կամ գալիս են այդ ժամանակից, կամ գալիս է իմ սերունդը, որը նորմալ կրթություն չի ստացել։ Համատարած գալիս է մի հատ սերունդ, որը ինքը կրթություն չունենալով կրթում է նոր սերունդին։ Սրան լուծման հնարավորություն կա, այսինքն ձև ինչ-որ մոդել, չգիտեմ ինչ-որ բան կա։ Այդ խնդիրը լուծելու համար հենց հիմա մենք այդ հետազոտությունն ենք իրականացնում, որովհետև երբ որ մենք ստիպված ենք 7 աշակերտ ունեցող դպրոցում ապահովել մասնագետներ բոլոր առարկաների գծով, սա գրեթե անլուծելի, գրեթե չի, անլուծելի խնդիր է, որովհետև այդ փոքր համակազմ ունեցող դպրոցներում ծանրաբեռնվածությունը ուսուցչի շատ քիչ է, եւ հետեւաբար եթե ուսուցիչը դասավանդում է միայն իր մասնագիտությամբ, իր առարկան, նա շատ քիչ աշխատավարձ պետք է ստանա, ինչը բավարար չի նվիրվածությամբ աշխատելու համար։ Պետությունը տարբեր լուծումներ է փնտրել այս իրավիճակի համար եւ մշակել են կարգեր, մասնավորապես այլ աշխատանքի համար այլ վայր ուղեգրվող ուսուցիչների վարձատրության կարգը, պետական աջակցության կարգը, որով սահմանում է, որ 30 կիլոմետրից ավելի հեռավորության վրա, ասենք, դասավանդման համար գնացող ուսուցչին վարձատրում են հավելյալ վարձատրություն են տալիս, 50%-ի չափով հավելյալ վճարում են։ Կան նաև այդպիսիները, որոնք եղանակ են ստեղծում եւ իրավիճակ են փոխում։ Նմանները պատրաստ են նույնիսկ քիչ վարձատրությամբ, բայց մեծ սիրով ու նվիրվածությամբ կրթել համայնքների դպրոցների աշակերտներին։ Նարինե Աղաբալյանը Նորշենի միջնակարգ դպրոցում ֆիզիկայի ուսուցիչ Արա Հարությունյանի մատնանշեց, ով դասավանդիր Հայաստան ծրագրի շրջանակներում հայտնվել եւ փոխել է տեղի դպրոցականների պատկերացումը կրթության ու գիտելիքի հանդեպ։ Արդեն ունենք մի քանի հոգի մեր գյուղական դպրոցներում։ Եվ ես ձեզ հավատացնում եմ, մեկ ուսուցիչը այդպիսի մեկ նվիրյալ անձը կարողանում է իրավիճակ փոխել ոչ միայն դպրոցում, այլև ամբողջ համայնքում, ամբողջ գյուղում։ Պիտի կարողանանք կրթության համակարգում հնարավորինս շատ այդպիսի երիտասարդներ ընդգրկել, որպեսզի կարողանան նման իրավիճակ փոխել։ Հիմնախնդիր ունեցող երկրի գերխնդիրն է մեկուսացումից խուսափելը, եւ այս ուղղությամբ կրթության բնագավառն անելիքներ շատ ունի։ Այս հակամարտությունը կարող է շատ երկար շարունակվել։ Ոչ մեկը չի կարող ասել, այս հակամարտությունը կարգավորվելու է 5 տարի հետո, 10 տարի հետո, 100 տարի հետո, թե ընդհանրապես չի կարգավորվելու։ Այստեղ ապրող մարդիկ չպիտի կախված լինի կրթության իրենց իրավունքը, չպիտի կախված լինի որևէ քաղաքական հանգամանքից։ Եվ պիտի մենք սրա մասին բարձրաձայնենք եւ պաշտպանենք մեր իրավունքը։ Սրահը, որտեղ հանդիպումներ ընթանում շատ փոքր էր, իսկ ոլորտը շատերին հետաքրքրող։ Նման դեպքում սոցիալական ցանցերում ուղիղ եթերն է ձեռք հասցնում։ Նախարարի հետ հանդիպումը նույնպես օնլայն հետևորդներ ուներ, եւ նրանց հետաքրքրող հարցերը նույնպես ուղղվեցին Նարինե Աղաբալյանին։ Օգտատերերի մեծամասնությունը հետաքրքրված էր դպրոցներում հնգօրյա պարապմունքների հաստատումով։ Մի կողմից ծնողները բողոքում են, որ երեխաներին շատ ծանրաբեռնում ենք, մյուս կողմից էլ ուզում են հնգօրյա անենք, այսինքն եթե հնգօրյա անենք, նշանակում է, որ պիտի խտացնենք ավելի ծրագիրը, հետևաբար երեխաներին պիտի ավելի շատ ծանրաբեռնենք, բայց միայն դա չի պատճառը, պատճառը նաև, որ եթե մենք անում ենք հնգօրյա, ուրեմն ավելի երկար պիտի պահենք դպրոցում, ուրեմն պիտի սնունդը կազմակերպենք։ Իսկ մենք բոլոր դպրոցներում չէ, որ ունենք այդ հնարավորությունը սնունդը կազմակերպելու, ամեն դեպքում այդ հարցը եւս ուսումնասիրում ենք։ Չճանաչված պետությունում ապրելն իհարկե ծնում է իր սպეციფიկ խնդիրները։ Կրթությունը նույնպես դժբախտաբար տուժող ոլորտներից է, բայց ակնհայտ է նաև, որ մեր իրավունքների համար պետք է պայքարենք ինքներս։ Աշխարհի ցանկացած կետում կրթվելու իրավունք ունի յուրաքանչյուրը, եւ մենք մեր գիտելիքով, մեր ներուժով, մեր նոր ու արդյունավետ ծրագրերով ու գաղափարներով պիտի ապացուցենք, որ մրցունակ ենք։